Ապրեք, շատ, բոլորը, բոլորը։ Բոլորը զարմանում են, ասում են ոնց են այսպիսի ճամբար ստեղծել, չէ՞։ Հուլիսյան լողափային ճամբար Բլեյան դպրոցի հարավում, հանեցեք, ամբողջ համար, ողջույն հարավի լողափը։ Ո՞րն ենք երգում Արթուր Շահնազարյանի համար, ո՞րն ենք երգում, Վլադի։ Արև, արև, եկ, եկ, զիզի քարին վեր եկ, սև, սև ամպեր հեռացեք, արևին ճամփա տվեք։ Պետք է պարտեզը խնամել, չէ, տեխնոլոգիա, ինչ շատ լավ անում եք, չէ, եւ ինչ, ասեք էլ ինչ։ Պարտեզը խնամում ենք, անպայման լողում ենք ու տեխնոլոգիան։ Մի քանի կիլո էլ լցվել են, հա, ուժեղացել են, ավելի խելացի են դարձել, ավելի ընկերասեր, չէ, ավելի համարձակ։ Ճիշտ է, ամառը այդպիսին է, որովհետև արևը, արևից ուժ բոլորս ենք ստանում, բոլորս արևից։ Իսկ հողը որ կա, այս կանաչին չէ սնում է, ինչ ա պետք, ջրել ժամանակին, խուզել ժամանակին, խնամել, ճիշտ է։ Լավ, պայմանավորվեցինք։ Ջան հարավի ճամբար, ջան հարավի ճամբար։ Պարտադիր, ահա։ Հոպպա։ Աղբա այստեղ։ Ահա, գրպան աղբ հավաքեց։ Այո, ինքը գետնին չի թողում էրիկը։ Եվ այդպես են հարավում, չէ՞։ Անաղբ, չէ՞, կանաչ, հետաքրքիր։ Ահա, տես մուտքը, նայեք, հարավի մուտքը, դարպասներ էին, այլանդակ մետաղե դարպասներ, չէ՞, որ քանդում էին, զարմանում էին, չէ՞, բայց շատ վտանգավոր էր, դարպասով իջնում էին մեքենաները։ Հանեցինք, տեսեք, ծաղկի մեջ կորավ։ Ահա։ Ու այս ճանապարհը, տեսեք, ձախից աջից հիմա այս կանաչ սիրուն, ամենուր հարավում։ Պատահական չի, որ հարավում ա գտնում ամենածաղկած, կանաչ խնամված սեբաստացիական մեր տարածքն ա։ Եվ լավ ա, որ հարավը առջևից ա գնում, մյուսներն էլ չեն զիջում, ճիշտ ա։ Տացի ամառային ճամբար, ամենաբլեյանականը բոլոր 12 ամիսների մեջ, հունիսը։ Այո։